Մարդու իրավունքների պաշտպանը ամփոփելով ամառային զորակոչի ընթացքում ստացված բողոքները արձանագրել է։ Մի պաշխատակազմի ստացած բողոքները այս տարի կրկնակի աճել են։ Եթե նախորդ զորակոչին ստացվել է առավելագույնը 72 դիմում, ապա այս զորակոչին դիմում բողոքների տիպը հասել է 145-ի։ Դրանց մեծ մասը վերաբերել են բժշկական հանձնաժողովների եզրակացությունների հետ ունեցած անհամաձայնություններին, կրկնակի և ստուգիչ հետազոտություններ անցնելուն, տարկետումներին ու փորձաքնություններին։ Բարձրացված մյուս հարցերը վերաբերել են ընտանեկան պայմանների հիմքով տարկետում ստանալուն, եղբայրների միևնույն զորամասում ծառայելուն, պատիվ ունեմ ծրագրով ծառայության անցնելուն, ծառայության վայրեր նշանակելու վիճակահանությանը և այլ հարցերին։ Աշխատակազմում գրավոր ընթացակարգով քննարկվել է 51 բողոք, 18-ի դեպքում իրականացվել է արագ արձագանքում։ Ըստ մարդու իրավունքների պաշտպանի բողոքների քննարկման շրջանակում պարզաբանումների պահանջով և կոնկրետ առաջարկություններով գրություններ են հասցեագրել պաշտպանության նախարարությանը, արդյունքում կրկնակի և ստուգիչ բժշկական հետազոտություններ անցնելու նպատակով զորակոչիկներին տրամադրվել են ուղեգրեր։ Նրանք կրկին ներկայացրել են կենտրոնական բժշկական հանձնաժողովի փորձաքնությանը։ Զորակոչիկներին տրվել են տարկետումներ կամ առողջական վիճակի պատճառով նրանք ազատվել են պարտադիր զինվորական ծառայությունից կամ ճանաչվել են սահմանափակումով պիտանի զինվորական ծառայության համար եւ այլն։ Պարտադիր զինվորական ծառայության զորակոչի հետ կապված շատ են ներկայումս խնդիրները, որ վեճ է առաջանում զորակոչիկի եւ վարչական մարմնի միջեւ, կապված զորակոչիկի առողջական վիճակի հետ, մասնավորապես զորակոչիկները ունենում են բժշկական բնույթի այնպիսի փաստաթղթեր, որոնցով որ վերջիններս պնդում են, որ ենթակա չեն ծառայության կամ ծառայությունը ենթակա է տարաժամկետման։ Փաստաբան Աշոտ Նուրիջանյանի խոսքով պաշտպանության նախարարության համապատասխան բուժհաստատություններն ու փորձաքննական հանձնաժողովները ուսումնասիրելով այդ փաստաթղթերը գտել են, որ այդ զորակոչիկը ենթակա է զորակոչման։ Նման վեճերը լուծելու համար պետք է արագ կողմնորոշվել ու դիմել վարչական դատարան, խնդրելով հայցի ապահովման միջոց կիրառել։ Օրինակ տարաժամկետել զորակոչիկին, ծառայության մեջ չներգրավել մինչև դատարանի օրինական ուժի մեջ մտած վճռի հրապարակումը, եթե իհարկե դրա համար առկա են ծանրակշիռ հիմքեր։ Տաթևիկ Աբրահամյան, ժամը լրատվական։